սկսենք զրույցը սեպտեմբերի 19-ին Արցախում տեղի ունեցող իրադարձություններով, հետո արդեն կանդրադառնանք մյուս թեմաներին։ Դու սեպտեմբերի 19-ին եղել ես Արցախում, մասնակցել ես մարտական գործողություններին, մինչ այդ 44-օրյա պատերազմին ես մասնակցել 100-օրյա պատերազմին, բայց սեպտեմբերի 19-ին իրավիճակը ո՞նց էր, ո՞նց սկսվեց ձեր համար պատերազմը, դուք որտեղ էիք։ Սեպտեմբերի 19-ի առավոտյան դե վառելիքի սղության պատճառով աշխատանքի չէին գնում, ծառայության չէին գնում, հիմնականում գնում ենք այն ժամանակ, երբ որ հրատապ խնդիր էր առաջանում, այսինքն համար մեկ էին տալիս և բոլորս պետք է գնենք ծառայության վայրերը։ Այդ օրն էլ առավոտը նորմալ էր սկսվել, մարզումից տուն վերադառնալու ճանապարհին զանգարեցին, ասեցին, որ իրավիճակը լարվել է և մեկ ժամ ամենաուշը մեկ ժամից պետք է լինեք ծառայության վայրում։ Դենց գնացինք ծառայության վայր, ասացին, որ իրավիճակը կտրուկ վատացել է, զենք զինամթերք ստացեք, գնացեք անտառները զորամասից հեռու, որ հարվածի տակ չընկնեք։ Լչենք հասցրել զենք զինամթերք ստանալ, երբ միանգամից այդ համազարկը տեղի ունեցավ։ Մոտ մի 6-7 ժամ հրետակոծությունից հետո նոր վերադարձել ենք զորամաս, որպեսի հասկանանք ինչ է կատարվում։ Այդ ժամանակ արդեն ասեցին, որ Կաշենի հանքը, Մարտակերտի մեծ մասը թուրքերը մտել են, Մարտունի են մտել։ 19-ին արդեն։ Այո, Ստեփանակերտին են մտեցել, արդեն 3-ը էր էլի։ Ու այդ գիշերվա ամբողջ ընթացքը զորամասի մոտակայքում ենք անցկացրել, մինչև լույսը բացվել է և ստակ հրահանգ է եղել մեզ, որ պետք է շարժվենք դեպի Ստեփանակերտի կրկժան կոչվող հատվածը, որտեղից պետք է թույլ չտայինք հակառակորդի առաջ խաղացումը դեպի քաղաք, որտեղ դեռ գտնվում էին խաղ բնակիչները։ Էլի մի կերպ հասել ենք կրկժան, դե տեղաբաշխում է տեղի ունեցել, խնդիրը ստացել ենք, դիրքավորվել ենք լեռան ստորոտի և քաղաքի վերջնամասի տների մոտակայքում, այն հնարավոր ճանապարհներին, որտեղից հակառակորդը կարող էր ներթափանցել քաղաք։ Այդ տեղակայումից մոտ 1-2 ժամ հետո արդեն տեղի ունեցել հակառակորդի առաջ խաղացումը, որը կասեցվել է մեր վարչության անդամների կողմից։ Ո՞նա ձեր վարչությունը։ Հատուկ նշանակության վարչությունն է եղել ազգային անվտանգության Արցախի։ Այո։ Ընդամենը մեկ զոհ պատճառելով հակառակորդին կարողացել են կասեցնել նրանց արձակումը, սակայն մինչ այդ նրանք երկու վիրավոր են պատճառել մեզ տարբեր ստորաբաժանումների։ Ու հրաձգությունը կանգնել է այն ժամանակ, երբ կասեցվել է իրանց առաջ խաղացումը և հայտարարվել է, որ կռիվը վերջացել է։ Կռիվը վերջանալը դե 20-ին։ Կռիվը վերջանալը դե սենց էր, որ պարզ էր արդեն մեր համար, թե ոնց է վերջացել, կապիտուլացիայով էր վերջացել ու բոլոր տեղերից ասում էին, արդեն զինաթափել են դիրքերը, ռուսների միջոցով կապ էին հաստատում, բարձանում էին դիրքերը, մոտենում էին դիրքապահներին և հայտնում էին այդ կնքված պայմանագրի մասին և զորքը հետ էր վերադառնում Ստեփանակերտ, որպեսի հավաքեն իրանց եղած-շեղածը ու դուրս գային Ղարաբաղից։ Ո՞նց ընդունեցիք այդ լուրը։ Դե այդ լուրը անակնկալ չէր էլ մեզ համար, որովհետև արդեն պարզ էր, երբ որ հասկանում ես ինչ գնով ասացվել կռիվը, ուրեմն հետագան էլ արդեն պարզ էր, թե ինչ պետք է լինի։ Վերջի ստորաբաժանումը, որ զենքերը վայրադրել, այդ մեր ստորաբաժանումն է եղել ամսի 22-ի առավոտյան ու եկել ենք արդեն հետո տեղի ունեցել այդ պայթյունը, պայթյունի զոհերի վիրավորների դուրս բերումը, սեպտեմբերի 29-ը մինչև մնացել եմ այնտեղ, այդ մորգի տնորենն էլ արդեն պետք է դուրս գար, սակայն այնտեղ վիրավորներ կային, դիակները կային, մեր զոհված ընկերների, ինչպես նաև այդ պայթյունի հետևանքով զոհված քաղաքացիների, կար մի քանի քաղաքացիական բեռնատար և մի կարմիր խաչի բեռնատար,
որի բեռնացիկը ափսոսում էին Կարմիր Խաչի անդամները, որպեսի դիակները դնեին, ու ուտեղ մի տահաշ դեպք էլ տեղի ունեցավ դրանց հետ, երբ որ եկան, սիրուն հագնվեցին, մի մարմին վերցրեցին, մաքուր շորերով նկարվեցին, նորից մարմինը դրեցին ետնին, ու Կարմիր Խաչը, այո, այդ ամբողջը բարձրենք մոտ 4-5 հոգի այնի աշխատակիցների եւ 3 անվտանգության ծառայության աշխատակիցներով։ Մեկը դու էիր։ Մեկը ես եմ եղել, երկուսի իմ ընկերներն են եղել, մեկը էլ այդ անվտանգության աշխատակիցները, 182 մարմին բարձելենք։ Կարմիր Խաչի մեքենան չի օգտագործվեց։ Կարմիր Խաչի մեքենան վերջում է օգտագործվել, երբ որ այլ մեքենայի հույս չի եղել Վերնատարի։ Ստիպված իրանց մեքենան են արդեն բարձր տարել, բայց մեզ որ օգնեին մեր հետ բարձրին, չեն օգնել։ Դա Արցախի գրասենյակներ, թե Հայաստանի։ Չգիտեմ, ես տեղեկություն չունեմ, ում որտեղի գրասենյակն է եղել։ Հետո արդեն դուրս եկաք, այ դիակները բարձրացել։ Դիակները բարձրելուց հետո արդեն դուրս են եկել այն ժամանակ, երբ որ արդեն ադրբեջանական ոստիկանական ուժերը լցվել էին քաղաք ու դիմաց չկար։ Տեսել ենք շփում ա եղել։ Ինչ էին ասում։ Դե բարևել են, հարցրել են մնալու եք թե չէ, այդքան է։ Սպառնալիք բան չէ։ Չէ, չէ։ Ոչ էլ դուրս գալուց է ինչ որ սպառնալիք եղել, ոչ էլ մեր դեմքին նայել են։ Սպասում էիք այդ օրերին Հայաստանից օգնության, թե իրատեսական չէր դա ամեն դեպքում։ Դե պարզ է, որ այդ գործողություններով կփորձեն Հայաստանի Հանրապետությանը քաշեն ռազմական գործողությունների մեջ, որպեսզի առավելագույնը քաղեն իրավիճակից։ Ու երևի էգոիստություն չլինի ասելը, Հայաստանը երևի միակ դեպքն է եղել, որ ճիշտ քայլ է կատարել այդ ռազմական գործողություններին չխառնվելով։ Բայց այդ չի արդարացնում Արցախի հանձնել էլի։ Իսկ Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը ոնց կերևարվեց, մինչև հիմա այսպես տարբեր վարկածներ են շրջանառվում, հա, ասում են ռուսները խոստացել էին, որ կապահովեին դուրս գալը, բայց վերջում հենց ռուսները հանձնեցին, դու էլ նշում ես, որ վարչության ծառայող ես եղել, ամեն դեպքում ինչ որ ինֆորմացիաներ ունես։ Դե իմ վարչության ծառայող լինելը չի նշանակում, որ ես պետք է ինֆորմացված լինեմ ռազմաքաղաքական ղեկավարության որոշումներից, բայց մի բան գիտեմ, որ ադրբեջանցիների մոտ րոպե կամ ժամ առ ժամ ինչ որ իրավիճակ է փոխվում, ինչ որ որոշում է փոխվում, ու ես մի բան եմ իմ մոտ ֆիքսել, որ չարժի հավատալ նրանց որևէ խոսքին, ու նրանք պարզ հարցադրում են կատարել, որ կամ այդ ղեկավարները պետք է լինեն, կամ էլ այն մարդիկ, ովքեր մնացել են Արցախում, ինչ այդ դուրս չեն եկել, նրանք պետք է գերեվարվեն եւ քանի հոգի մոտ 300-ից ավել մարդ է եղել։ Այդ այն աշխատակիցները, ոստիկանության աշխատակիցները եղել են, ժողովուրդ եղել է, ու սենց ասած այդ ժողովությանը գնացել են այդ նախագաները, որպեսի այդ ժողովրդին չբռնեն։ Այդ տարածված լուրերի ըստ։ Բայց որտեղից են իրանց բռնել։ Դե ինչ որ ղեկավարի տնից են տարել, կանչել են այնտեղ, այնտեղից տարել են։ Բոլորին։ Այո։ Այդ նկատի ունես 3 նախագաներին, Դավիթ Իշխանյանին։ Հա, նկատի ունես Արցախի ղեկավարներից։ Այո։ Շարամանյանի տունն ա եղել։ Չէ, է տենց ղեկավար, չէ, ինչ որ ուժային ծառայության ղեկավարի տնից։ ԱՕՑ տնօրենի։ Դե անուն հստակ չգիտեմ, դրա մասը չեմ կարող ասել։ Իսկ պաշտոն։ Չեմ տիրապետում, մենակ գիտեմ, որ ինչ որ ուժային ղեկավարի տանն են հավաքվել։ Բայց դա իրանց անակնկալ ա եղել այնտեղ կանչելը, թե իմացել են, որ գալիս են։ Իմ տեղեկություններով իմացել են ինչի համար են կանչում։ Ստեփանակերտում այո։
Եվ ռուսները ինչ էին անում այդ օրերին, երբ որ հարձակում կար Արցախի վրա, ինչ որ գործողություն իրականացնում էին, թե չէ։ Չէ, ինչ գործողություն պետք է իրականացնեն, իրանք իրենց կաշին փրկելով են զբաղված եղել, նամանահան որ 4-5 հոգի զոհվել են միամտաբար իրանցից Վանք գյուղի մոտակայքում։ Իրենք իրենց կաշին փրկելով պետք է զբաղված լինեին, իսկ այդ երկու օրը, որտեղ որ մենք մարտական հերթապահություն ենք իրականացրել, 1-2 բետերով իրենք էլ են եկել մեր ու իբր ռուսների, թուրքերի արանքում կանգնել, բայց 2 ժամ, 3 ժամ ու 1 եկե ասել են 100 մետր իջնում ենք ներքև, դուք էլ 100 մետր իջեք ներքև, որովհետև ձեր անվտանգության համար պատասխանատու չենք, եթե մեզանից առաջ կլինեք։ Անողնաշար վիճակ ա եղել, մենք ընդհանրապես կոնկրետ մեր զինակիցներով իրանց հույսին չենք մնացել։ Բայց այդ 4 հոգին ինչի հետևանքով են զոհվել։ Չեմ կարող ասեմ, գիտեմ, որ ադրբեջանցիների կրակահերթերից են զոհվել։ Հաստատ նրանց դեմ կռիվ չեն տվել։ Դե ըստ մի քանի իրադարձությունների 20 թվականին իրանց ուղղաթիռը ընկավ նորից։ Սիրում են տենց դեպքերում զոհ տան ռուսները։ Այո, բայց այդ ուղիղ կրակել են նրանց վրա, թե ասենք օրինակ ուղիղ մեքենայի վրա են կրակել, մեր սպաներից մեկն էլ, որ այդ ռուսների խաղապահ գումարտակ իրամանատարին ասեց, ինչի մեքենայով չես ման գալիս, այլ բետերով, ասեց բետերով անվտանգա, որովհետև մեր մեքենաներին հարվածել են, կրակել են, մեր զինակիցները զոհվել են, դրա համար հրամանատվե խաղապա բրիգադի հրամանատարը, որպեսի բետերներով վրանք միայն։ Ընդհանուր, բայց առաքելության Արցախում լինելը ո՞նց ես գնահատում։ Ռուսների։ Հա, դե լավ բիզնես արեցին էլի, ապրանքը թանկով ժողովրդի վրա ծախեցին, թանկով ապրանք բերեցին, առաքելությունը իրանց կողմից արդարացված է եղել ֆինանսական առումով։ Ինչ էին, ինչով էին զբաղվում օրինակ, այդ սնունդն էին հա բերում ծախով։ Ուղղաթիռներով սնունդն էին բերում, ծխախոտն էին բերում, առաջին անհրաժեշտության պարագաներն էին բերում, ընդե մինչև այդ, երբ որ ճանապարհով մեքենաները կարողանում էին գնալ գալ, առևտրականների եղածն էին բերում, դե պարզա որ սիրուն աշկերի համար չէին բերում, այլ գումարով։ Բայց ասում էին այդ ուղղաթիռը Շուշիում էր իջնում, և Շուշիում չի իջնում, Խոջալիում է իջնում, Իվանյանում։ Հա, բայց ռուսները, այդ ադրբեջանցիկ ասում էին, երբ որ տեսնում էին ինչ որ պարագաներ կա, որոնք օրինակ խաղապաներին չեր արգրավում էին, դե տեսեք, ասում էին որ ծխախոտը չեն թողում, ծխախոտի խնդիրն էլ էին լուծում, մինչև Խոջալու հասնելը, մինչև ուղղաթիռի իջնելը, ուղղաթիռից արկղերով գցում էին արտերի մեջ, թանկով ծախում էին հետո արցախցիների վրա։ Եվ այդ պատերազմի ժամանակ կար զենք, բան, ինչ-որ բան, որը չի օգտագործվել ՊԲ-ի կողմից։ Դե զինտեխնիկայի մեծ մասը, հատկապես ծանր զինտեխնիկան չի օգտագործվել, որովհետև այն զինտեխնիկայի անձնակազմը, որը պետքա այդ զինտեխնիկան օգտագործեր, կամ չկար, կամ էլ մարտական հերթապահություններ իրականացնում առաջնագծում, ու առավել ևս, դե ես այտենց դուխով հրամանատար չեմ տեսել, վերադաս, ոչ թե զորամասի բրիգադի, այլ վերադաս հրամանատարություն, որ թույլատրեր ծանր զինտեխնիկա դուրս հանեն։ Հրետանին մեր կողմից աշխատելա, բայց մնացած ծանր զինտեխնիկան չէ։ Որովհետև չէին թողնում։ Չեն թողել։ Ո՞վ չի թողել։ Դե մեր կողմից ով պետք է լինի ռազմական ղեկավար, իրանք էլ չեն թողել, կամ ռուսների միջոցով չեն թողել, չնայած իրանք իրանցով որոշում կայացնելու ընդունակել չեն եղել։ Այսինքն Արցախն է որոշել, թե Երևանը։ Երևանը, ասենց ասած, ձեռները լվացել, քաշվել էր մի կողմ, էլ Երևանը ինչ որոշել են։ Արցախի իշխանությունները որոշել են, որ ծանր տեխնիկա չպետք է օգտագործվի։ Արցախի իշխանությունների դերն էլ եկեք չբարձրացնենք, հենց ոնց որ այդ նոր են իշխանությունը փոխվել, նրանք շատ էլ չեն տիրապետում իրավիճակին։ Այնտեղ ով եղել է, որոշիչ ուժ, դա էլ որոշել է, կիրառեն թե չկիրառեն, դա էլ ռուսները։
Ռուսը թույլ չի տվել, որ Արցախը։ Այն պատկերացումներով ոտենց է։ Պատճառը այդ է, որ չի կիրառվի։ Իսկ ես վերջին Շարամանյան Փաշինյան հերակա բանավեճը ծանոթ է քեզ այս թեմայով, որ ծանոթ է։ Նիկոլ Փաշինյանն ասում էր 2 միլիարդի զենքա, թե կոնկրետ թիվի մաչը մեջի գումարի չափը, բայց ազգային ժողովի անդամից ասեց այդքանի զենքա չէ օգտագործել։ Շարամանյանն է պատասխանեց, որ շատ լավ գիտենք ՊԲ-նում է ենթարկվել ըստ էության ենթատեքստում ունենալով Հայաստանի ՊԲ-ն եւ դրա համար չի կիրառվել։ Նման խնդիր եղել է։ Դե անց հարց է տալիս, որ ելի եմ ասում այդ վերնախավի որոշումներին ես չեմ կարող ճանոթ լինեմ, որ հստակ պատասխան տամ։ Հա, իրավաբանորեն ընդեի ՊԲ-ն պատկանում է ստեի ՊԲ-ին, բայց այդ չի նշանակում, որ ստեղից են եկավ արենդեի մարտերը կամ այդ 2 միլիարդի զենքը այդ ամեն ինչը կիրառելու համար անձնակազմը պետք ուսուցում է, պետք է այդ ամեն ինչը ոչ եղել այդ անձնակազմը բավական, ոչ էլ այդ ուսուցումն է իրականացվի։ Այնտեղ ամեն օր սпасել են այդ վիճակի լուծմանը, ու այդ վիճակի լուծումը չեն տեսել ռազմական հարումով։ Եվ այստեղ այդ օրերին, որ օրինակ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ արցախցիների վտանգ չի սպառնում, դա ո՞նց ընկալվեց Արցախում այդ իրավիճակում։ Ո՞նց ընկալվեց Արցախում, որ ասեմ, ժողովրդն ուրախացա, որ իրանց վտանգ չի սպառնում, այդ արտահայտությունից հետո պարզ դարձա, որ պետքա թողեն, ավել ճիշտ Ադրբեջանն է հայտարարել, որ մենք խաղաղ բնակչությանը ձեր չենք տալու, այլ հակաապեկչական հակատերորիստական գործողություններ ենք իրականացնում, ոչնչացնել ենք զինված ուժայիններին, ու սենց ասած իրանք իրանց խոսքի տերը չակերտավոր դարձան, թողեցին, որ ժողովուրդը դուրս գա, այդ էր իրանց ուզած, իրանց պետք էր Արցախը առանց Արցախը հայերի։ Թե Նիկոլ Փաշինյանը հայտարարել է, Նիկոլ Փաշինյանը հայտարարել է Ալիևի խոսքերից հետո, նշի Նիկոլ Փաշինյանը այդքան քաշ ունեցել է այդ արտահայտությունն անելու։ Այդ լրիվ սուտ թեզա, որ Նիկոլ Փաշինյանը կարա այդ որոշմանը հանգի։ Դու ես համարում Արցախի գործչական մեղավոր։ Ամբողջ ռազմաքաղաքական ղեկավարությանը, ով պատասխանատվությունը կրում։ Սկսած 2020 թվականի 44-օրյա պատերազմի առաջիորվանից մինչև այսօր ինչքան ձախողում կա այդ ռազմաքաղաքական ղեկավարության մեղավորությունն է, այդ անողնաշարությունն է, այդ ռազմավարության սխալ կիրառումն է, այդ ամեն ինչի պատասխանատուն իրանք են։ Հայաստանի թե Արցախի։ Հայաստանի։ Արցախ որպեսին, որպես առանձին միավոր չկա։ Անդեի ռազմական ուժն էլ է պատկանել Հայաստանին, այդ պաշտպանության բանակը ասում են, այդ տերմինը սուտ է, fake է, այդ պաշտպանության նախարարության զինված ուժերն են եղել դե։ Այդ անունը դրել են, որ տարբերակ են զուտ։ Որ թղթով ֆիքսված պաշտպանության բանակ տերմին չկա Արցախի։ Բայց այդ օրերին ինքնուրույն է գործել ՊԲ-ն սեպտեմբերին։ Հա, բա ի՞նչ արել, ըստ իրավիճակի գործել են, փորձել են ողջ մնան, ասենց ասեմ, որևէ ռազմական գործողություն բան անելու իզորու չել է, փորձել են ողջ մնան, ժամանակ շահել ենքան, մինչև վերադասյունից հրաման կգա, կռիվը կանգնել է, հաղթել եք, պարտվել եք։ Բայց եթե ստորագրությունը չներ Շարամանյանի, շանս կար այլ ելքի։ Այն երկը ավելի տխուր էր լինելու, շանս կլիներ այն ժամանակ, երբ որ այդ 2-3 տարին ինչ որ բաց են թողել, այդ 2-3 տարվա ընթացքում մենք կարողանայինք ճիշտ նորմալ ստորաբաժանումներ ստեղծենք, քաղաքային մարտերին պատրաստ, ադրբեջանցիներին քաշենք Ստեփանակերտ քաղաք ու դե դրանց ճարտը տանք, եթե ունենանք այդ ստորաբաժանումները։ Քիչ լինելը չի նշանակում հանձնվելու նշանը, քիչ լինելը կարող է, կարող ես ճիշտ մարտավարություն, ճիշտ ռազմավարություն ընտրել ու այդ ռազմավարության ճիշտ գործադրմամբ հասնել արդյունքի։ Ոնց որ հիմա այսօրվա դրությամբ ուկրաինացիները կարճ մարտավարական խնդիր են լուծում։
չէ մասի ռազմավարական հաղթանակի կհասնեն, բայց մարտավարական առումով կարճաժամկետ հաղթանակ ունեն։ Ինչ է դա տալու, օրինակ ռուս-ուկրաինական պատերազմի միջակայքում։ Ինչ է տալու, տեսեք, մենք եթե չանցնենք 44-օրյա պատերազմի ժամանակ պասիվ պաշտպանության, այլ ունենայինք ճկուն պաշտպանության համակարգ ու գործեինք ոչ սիմետրիկ, ոնց որ այսօր Ուկրաինան արդեն ոչ սիմետրիկ հարվածներ հասցնում ռուսական կողմին, դրանով մեր գինը կբարձրանար, այսինքն մենք չենք գնա ծայրահեղ զիջումների, կարող է էլի պարտվենք, բայց պարտվելուց Ադրբեջանը ծանր գիզներ վճարելու դրամար, ադրբեջանական կողմի կորուստներն ավելի շատ էր լինելու։ Հիմա եթե Ուկրաինան խելքանի մտե հարվածել դա թողի դուրս գա, ինքը մեծ կորուստ է պատճառած լինելու ռուսական կողմի, թե զինտեխնիկայի, թե մարդկային ուժի առումով։ Բայց եթե անմտություն անեն, մնան այդ տարածներում ինչքան որ իրանք հիմա վերցրել են, 2-3 շաբաթից ամենաուշը իրանց պատասխան հարվածը հասցվելու։ Ու այդ հարվածը արդեն սկսվել է, թե իրենց ռազմական պահեսներին, թե հրամանատարական վերնախավին, պատահական չի ընտրվե 3 ռուսական կողմից Կուրսկի ուղությամբ զորահրամանատարի անունը։ Այդ ուկրաինացիների հիշողության մեջ մնում է 2014 թվականի Ղրիմի անեքսիայի իրագործողը Դյումինը։ Ու այսօր ռուսական կողմն էլ պատրաստում է հենց մի անհատի անձին Դյումինի, որ դառնա ուկրաինացիների ահու սարսափը ևս մեկ անգամ։ Ու այդ կարողանալու են իրանք իրագործեն, եթե էլի են կրկնում ուկրաինացիները մնան ռուսական հողում։ Այն ինչը որ ասում են ուկրաինացիները կարողացան հեշտությամբ ճեղքել մտնել ռուսական տարածք, այդ իրականության հետ շատ քիչ կապ ունի։ Եթե ռուսները 10-20 հազարանոց զորքի դեմը ցանկանային որոշին, որ պետք է զորք տնեն, 5-7 անգամ ավելի շատ կորուստ էին ունենալ։ Բայց ասում եմ, հիմա հյուծված է Ռուսաստանը, չունի հնարավորություն։ Ով ասում, արևմտյան այդ ուժերը, որ սաղոր արևմուտք են բալետանում, զուտ են պատճառը, որ մի օր այդ Վիզանստանը թողեն փախնեն այս երկրից։ Հիմնական ասորները մեր արևմտամետ ուժերն են, անիմաստ ռազմական քաղաքագետները, որ իրանց տապակ վերլուծություններն են անում։ Հիմա իրավիճակը ոնց է ձեզ այդ ռուս-ուկրաինական ճակատում։ Մեր դրամար եմ ասում էլի, մոտավոր ամենաուշը 3 շաբաթից հակահարվածը լինելու է, եթե ուկրաինացիները դուրս եկան։ Այ եթե զորք ուներ, ինչի՞ է այլ ուղություններից Ռուսաստանը զորքերը տեղափոխում Կուրսկի մարզ։ Այդ արդեն մեծ մասշտաբի ռազմավարական հարց է տալիս, որ այդ պետք է իրանք իրագործեն, նոր հետագայում պարզ լինի, թե իրանց մտքին ինչ կա։ Ռազմիդաշտում չլինելով, ռազմիդաշտի գործողություններին մոտիկից ծանոթ չլինելով, սենց հեռվից մանրամասն վերլուծություն անել այդ անմտությունն է, էլի, որովհետև պատերազմը, երբ որ սկսում է մարտական գործողությունը պլանավորում են, պետք է անեն, 1-2-3 քայլից հետո իրանք էլ չեն կարող հստակ պլանավորեն, թե ինչ է լինելու, ուր մնաց մենք վերլուծենք։ Հիմա կախված է ամբողջ գործողությունների հաջողությունը ռուսների համար նրանից, թե առաջի հարվածը լուրջ, ինչ հետևանքա թողնելու ուկրաինացիների վրա։ Հիմա ուկրաինացիները հոգեբարոյական առումով ավելի ամրապնդված են վերջին մի շաբաթվա ընթացքում։ Այդ կարա ստիպի իրանց ավելի շատ մոբիլիզացիոն խմբեր հավաքեն, ու այդ իսավես համար էլ պարզ է, որ զինվորի մարտական ոգին բարձրանում է, նրա դեմ առնելը մի քիչ դժվար է։ Դրա համար եմ ասում, առաջի հարվածից է, հակահարվածից է կախված, թե ռուսները ինչպիսի հակահարված կտան ու ճիշտ հրամանատար են ընտրել իրանք այդ ուղությամբ։ Հիմա տեսանք, որ Ռուսաստանը ամեն դեպքում ի վիճակ է ճիշտ տարածքային ամբողջականությունը պաշտպանել, եւ Կիևը ներխուժել է Ռուսաստանով Ռուսաստանի սուվերեն տարածք, եւ նա համարվում է մեր ռազմավարական դաշնակիցը։ Սա ինչպես կմեկնաբանեք հիմա Ռուսաստանի նկատմամբ, այն որ ուժեղ տղաներ, եթե հետը լավ լինենք, կգա մեզ կօգնի, կպաշտպանի, այդ միֆը կոտրվեց, թե նա կշարունակելու է Հայաստանում գոյություն ունենալ։
Հայաստանը ուզի թե չուզի ամուր կապերով կապված է հիմա Ռուսաստանի հետ, այդ ինչքան է քաղաքական ղեկավարությունը փնովում է ռուսին արևմուտքի կողմնա բռնել, կեղծ թեզեր են։ Եթե ռուսը չցանկանա, այդ մեր ղեկավարությունը տենց ամպագորգով հայտարարություններ հաստատ չեն կարողանալու անեն, որովհետև դրա պատասխանը դեռ պետք է նրանք կարողանան տալ, թե ինչի համար են տենց վարվում։ Թե չի կարողանում իր տարածքը պաշտպանի Ռուսաստանը, որպեսզի ուկրաինացիները երկրորդ երրորդ անգամ չմտնեն, էլ այդ երեք շաբաթը սպասենք, այդ վերադասավորումները տեղի ունենան, առաջի հակահարվածը լինի, դրանից հետո արդեն պարզ կլինի ռուսը կարողացավ պահել թե չկարողացավ։ Իմ ներքին համոզմամբ այդ մարտական գործողություններին հետևելով կարող եմ վստահաբար ասել, որ այդ հակահարվածը ավելի ծանր հետևանքներ ունենալու ուկրաինական կողմի համար։ Բայց Հայաստանում ավելի շատ Ռուսաստանը որպես ռազմավարական դաշնակից ինչպես են կարվելու այս դեպքից հետո։ Դե թերահավատությունը դեռ 2020 թվականի կռվից հետո մեծացել է ռուսական կողմի նկատմամբ, ամրապնդվել է Արցախի կորստով, ու դրա համար մեր հասարակության մեջ արդեն պարզ երևում է, թե ինչպես են ճակերտավոր ասած բալետանում ուկրաինական հաջողություններին, այդ իրա հերթին առաջացրել է մեր մոտ ատելություն ռուսական կողմի նկատմամբ, բայց պետք չի ադեկվատությունից զրկվել ու անցնել այդ ռուսական ֆոնին։ Այդ խորուրդ չեմ տա, ատելությունը հաստատ մեզ հաղթանակի չի տանելու, ատելությունը մեզ մի անգամ տարավ պարտության, երկրորդ անգամ էլ է տանելու պարտության։ Հիմա Հայաստանի իշխանությունները այս իրավիճակում օրինակ ո՞նց են գործում, երբ որ այդ ուղղությամբ կա այսպես փոփոխություն, Իրան-Իսրայել պատերազմը բացառված չէ, մենք ադեկվատ են պատասխանում իրավիճակին։ Դե Պաղեստինի անկախության ճանաչումով դե պարզ դարձավ, որ վերջնական լարվածություն առաջացավ, ամրապնդվեց լարվածությունը Իսրայելի ու Հայաստանի միջև, այն ժամանակ, որ մենք ասում էինք Ադրբեջանին ինչի համար է զենք վաճառում, հիմա լիարժեք պատասխանը տվեցինք Իսրայելին, թե ինչի համար նա պետք է Ադրբեջանին զենք վաճառի։ Մեր հարևանը Իրանն է, Իրանի հետ կապված փորձում ենք սենց երևի լավ լինենք Իրանի հետ, այդ Պաղեստինի ճանաչումը երևի դրա հետ էլ է շատ կապված։ Մեծ դերակատարություն, մեծ հաշվով մենք չունենք այդ աշխարհակաղակական գործողությունների գործունեության մեջ, դրա համար մեր ասածը չասածը նրանց համար երևի մեծ հաշվով էականել չի, թե մենք ինչ ենք մտածում։ Նա մեզ ինչ վտանգ էր ասպարում։ Մեզ սպարմացով առաջի վտանգը Սյունիքի հետ է կապված, այդ Միջանսկի հետ, որ պետք է փորձենք չտանք, թե այդ չտալը ոնց կարողանան մեր քաղաքական ղեկավարությունը կազմակերպեն, ես մի քիչ կասկածում եմ։ Այդ ամեն ինչի համար մեզ համ ռազմական, համ տնտեսական հզորություն է պետք, որ կարողանանք գոնե նենց անենք, մեզ հաշվի առնեն, ոչ թե մեր հետ հաշվի նստեն, այլ գոնե մեզ հաշվի առնեն, մեր կարծիքն էլ հաշվի առնեն այդ ամեն ինչի հետ կապված։ Իսկ հիմա հեռանկարում ես այդպես շոխ չեմ տեսնում, էլի որ ինչ-որ մեկը մեզ հաշվի առնում այդ հարցերի շուրջ։ Մեր կողմից ասում են սահմանազատում ենք անում, սահմանագծում ենք անում, բայց այդպես օրակարգ չկա ադրբեջանական կողմում, որ ինչ-որ սահմանազատում, սահմանագծում են արել, Տաուշի կողմերում քաշված փշալարներ, այդ ուղղակի Փաշինյանը իր պոչը վերջնական դրեց Ալիևի ոտի տակ, որ ասում է անվտանգային զոնա է հիմա, դեից վտանգ չի սպառնում, ցանկացած պահի, երբ որ ուզենա մի քիչ իրավիճակը սրի Ալիևը, մեկ երկու կրակոցը տեղից ու արդեն վերջնական է հաջողորդը, եթե ինչ-որ մեկը հավատում է Փաշինյանի ասածներին, այն դրանից հետո չի հավատալու այդ անվտանգության զոնա։ Բայց ասում է դա հիմա Հայաստանի ամենապահով տեղն է, այստեղ սահմանազատված է, ասել իրանց դա կարա լինի Հայաստանի ամենապահով տեղը, բայց ամեն տեղերից մեկը, բայց ամենավտանգավոր տեղը Փաշինյանի համար քաղաքական առումով։
Շեշտեցի, իր պոչը արդեն դրել է այդ փշալարերի, փշալարերով Ալիևի ոտի տակ։ Կարճ առօրյա լեզվով ասած, կասի, երբ որ քեզ խելոք չպահեցիր, այդ քո կազմակերպածը դեմդ եմ դնելու։ Եվ դրա դիմաց ինչ օրինակ կուզի, այդ խելոք պահել ասվածը կամ չպահել, ինչ նշանակում։ Մնացած գյուղերը, մնացած անկլավները Միջանսկը ներառել։ Այսօր նրանց համար գերխնդիրը Միջանսկն է։ Բայց Հայաստանն ասում է իր օրակարգում չկա։ Ահ, մեր սխալը գալիս է այնտեղից, որ մենք նայում ենք, թե մենք ինչ ենք ուզում։ Դրա համար մեր պլանները կառուցում ենք մեր ցանկությունների շուրջ։ Ուզում ենք հավատանքը դրան, բայց մենք պետք է նայենք, տենանք հակառակորդը մեզանից ինչ է պահանջում, հակառակորդը ինչի դեմ է պատրաստվում, որ մենք դրա հական կառուցենք, ոչ թե մենք ինչ ենք ուզում, ինչը լավ կլիներ մեր համար։ Դրա համար իրանց ասածը իրականության հետ կապ չունենում, էլի։ Ալիև էս քանի տարիների ընթացքում ինչը ասելա, ինչը ուզելա, դրան հասելա։ Եթե մեկը կա, որ կարա բերի հակապաստարկանի, ես խիստ կասկացում եմ։ Եվ հավանական է հիմա էսկալացիան Հայաստանի Ադրբեջանի միջև։ Չէ, ինչի համար։ Ինչի համար անիմաստ ռեսուրս բերի Ադրբեջանը վատնի մեր վրա։ Այն է, ինչ ուզում է, մի ամիս էսկո մենքում տալիս է, էլի։ Դե բայց եթե տանուլն էին, հենա 4 տարի արդեն անցել է, ինչի միջանցքը չեն տալիս։ Դե մենք ինչ գիտենք, ինչ են իրար մեջ պայմանավորվել, ինչքան ժամանակով են պայմանավորվել։ Այսօր ինչ գիտենք, 2 ամիս հետո Ջերմուկի հետ կապված ինչ պլաններ ունեն, կամ Արտենիսի հետ կապված ինչ պլաններ ունեն։ Արարատի ճանապարհը Տիգրանաշենի հետ կապված ինչ պլաններ ունեն, ինչով են վստահ, որ մինչև տարվա վերջ կամ մյուս տարի Տիգրանաշենի հետ հատվածը չեն տալու։ Կամ Սյունիքի մարզը Մեղրի հետ հատվածը նիտրալզմնա չեն հայտարարելու։ Վստահություն ունենք, չունենք, այս քաղաքական ղեկավարությունը աննկարագրելի հաջողված Ադրբեջանի համար հաջողված քաղաքականությունը բառը։ Դրա համար վստահաբար ասել, որ մենք չենք տալիս, մինչև ես չենք տվել, ինչի մինչև 2020 թվի կռիվը դու պատկերացնում էիր, որ Արցախի հետ 7 շրջաններն անցնելու է իրանց։ Կար եւ այդ սցենարը ամեն դեպքում կար, քննարկումը կար եւ օրինակ կար նաեւ այն բանը, որ օքեյ, եթե ստանում ենք կարգավիճակ, այդ դեպքում շատերն այն, հա, բան այդպես այդ սցենարին կողմնակից, օրինակ որ ստանում ենք Արցախի կարգավիճակ, վերջնական խաղություն եւ նախկին իշխանություններն են ասում էին, որ դա անվտանգության գոտի է, Սերժ Սարգսյանն ասում էր Աղդամը իմ հայրենիքը չէ։ Հա, դրա համար տվեցին գնաց։ Չէ, ոչ թե դրա համար, որ ասում եք, որևէ մեկի մտքով կանցնել, որ 7 շրջանները կտայինք, 7 շրջանների հետ կապված կար ինչ-որ քննարկում, եթե դա լինելու էր Արցախի։ Հարցը սխալ ձևակերպեցի, որ Արցախը այսօր չի լինի։ Չէ, դե դա ոչ մի չէ։ Ավելի պարզ ասեմ, որ հասկանալի լինի։ Դե նույնն էլ կարող է 3 տարի հետո ասում ենք, ով պատկերացնել, որ Տիգրանաշենով էլ չեն գնալու գանք։ Չնայած կարան ես մի փայլուն որոշում կայացնի, որ դե ղաուրմա էլ ծախեն, բայց արդեն ադրբեջանցիները ծախեն, էլի։ Դե բայց եթե անկլավները մենք տալիս ենք, օրինակ Ոսկե Բարի շրջանում, եթե ուզենան իրենց բուն Ադրբեջանից կան այսպես կոչված ասկի պարը անկլավ, Ոսկե Պար գյուղը ճանապարհ է դառնում, միջանցք է դառնում ադրբեջանցիների համար։ Ոչ թե ճանապարհ է դառնում, այդ ժամանակ ես ժամանակին ասել եմ արդեն, որ ինքը երբ որ թաթը դրեց արդեն այդ Ոսկե Պարի անկլավի վրա, վերին Ոսկե Պարի, դե Ոսկե Պար ու Բաղանիս գյուղերին պետք է հրաժեշտան, քանի որ այդ բարսադիր հատվածները վերցնելու է իրան, ասի ես իմ անվտանգությունն եմ ապահովում։ Ոնց որ արեց Ջերմուկի դիրքերը, բարսադիր հատվածները վերցրեց, ասեց երկրիս ռազմական անվտանգությունն եմ ապահովում։ Մեր երկրի տարածքն է վերցրել, այսօր մենք կարող ենք իրան ասենք հետ դուր։
չեն կարում, որ այդ դրա մասին ձեն հանենք, մի հատ ուրիշ բանով կասի, խելոք մնա։ Տեսեք, Ջերմուկի հետ կապված մենք հիշում էինք, որ գլխավոր շտաբի պետը հայտարարում էր, որ տեսեք, իրանց սնունդը կվերջանա, իրենք կթողան սուսպուս հետ կգնա, բայց մենք տեսանք, որ իրենք մեր սուվերեն տարածքում ճանապարհ կառուցեցին, հիմա ոչ միայն սնունդ են բերում, ով գիտի նաև ծանր տեխնիկա է բերվել, կենտրոնացվել, ու երբ հարցնում եմ կոնկրետ ես գլխավոր շտաբի պետին, որ հիշեցրեցի իր այդ հայտարարությունը, նա շատ այսպես սուր բան պատասխանի արա, հա, արժանացած տեղյակ են, որ ինչ ես հիշացնում, հիմա ինչ ես դա ասում։ Դուք սա ինչպես եք գնահատում և հիմա այդ մարդը շարունակում է լինել Հայաստանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետը։ Դե տեսեք, սա ցավն է լինա, որ գեն շտաբի պետ կոչված հաստիքում գտնվող անձը, որ տենց հիմար արտահայտություն անա։ Նախ առաջինը հակառակորդին չպետք է թերագնահատել, երկրորդն էլ դու գեն շտաբի պետ ես, այսինքն պատերազմական իրավիճակում զորքերի գլխավոր հրամանատարն ես դառնում, դու ես որոշում կայացնում։ Այսինքն դու պլանավորման մասնագետ ես, կռվի պլանավորման մասնագետ ես, դու ես որոշում կռվի ընթացքը, ու չպետք է այտենց հիմար արտահայտություն անես, որ սնունդը կվերջանա նրանց։ Ոնց կարող են սնունդը վերջանա, երբ որ նրանք պլանավորված կանխամտածված գրոհ են իրականացրել, մի գիշերվա մեջ վերցրել են 56 մարտական դիրք, քեզ պատճառել են 210-ից ավել զոհ, 300-ից ավել վիրավոր, ու դու այդքանից հետո դեռ թերագնահատում ես հակառակորդին, այդ հակառակորդին թերագնահատելը մեզ հասցրեց այսօրվան։ Դրա համար ընտրել են այն լավագույն զորամասերի հրամանատարներից այս մեր պարծանքին, ու մինչև այսօր տանում են առաջ որպես Գենշտաբի պետ, հիմա էլ պաշտպանության նախարարի առաջի տեղակալը հանդիսանում։ Այդ որ ասեց, ինչքան զինվորական ես որ ճանաչում եմ, միայն մի բառով են իրան բնութագրել, եթերա ինչ է բառը։ Բայց մենք հիմա շանս ունենք ուժային տարբերակով ազատագրենք Ջերմուկի հետ։ Մեր շանսերը կախված է մեր ուժային հրամանատարներից։ Քանի սենց հրամանատարներ ունենք մենք, չէ։ Հրամանատարները փոխելը առաջի պլանն է, երկրորդը գործողությունների տեսակը փոխելն է, դրա մեջ ինչ է մտնում, մեր զինված ուժերի մարտավարությունը, ռազմավարությունը ամբողջությամբ պետքա փոխվի, մեր նախ պետքա համալրենք, այն որ ասում են պրոֆեսիոնալ բանակ, տանում են ամենայն հարգանքով մեր զինվորականներին, բայց որ տանում են, վասցնում են, ասում են ձեր աշխատավարձը արի վազիկը բարձրացնեմ, այնտենց պրոֆեսիոնալ բանակ չեն ստեղծում, կամ այդ պտտաձողի վրա վարժություններ կատարելով գումարը չի բարձանում, էլի ու դառնում պրոֆեսիոնալ ինքը զինվորական։ Չէ, ինքը նորից նույն խնդիրն է կատարում, գնում մարտական հերթապահություն իրականացնում, իշնում գալիս է տուն, դրանով ինքը տակտիկա չի սովորում, մարտական պատրաստությունը չի բարձրանում։ Բայց դուք տեսնում եք այս իշխանության օրակարգում այդ օկուպացված տարածքները 200 քանի քառակուսի, որ ասում են ազատագրելու հարց դրված է Ջերմուկի։ Եվ Ջերմուկի, եւ Գեղարդի։ Չէ, եթե տեսնեի, եթե այսքան հույս ունենայի, հաստատ իրանց կօգնեի։ Դա ինչի՞ չկա Հայաստանի տարածքային օգնությունը։ Քամքը չկա այդ քաղաքական պատասխանատվությունը, այդ վճռականությունը ես չեմ տենում իրանց մեջ։ Անհույս է, մենք նստենք, երազենք, ասենք։ Գեղարքնիկի մարզպետը վստահ է, որ հենց սահմանազատումը հասնի իր մարզ, այդ հարցը կլուծվի և մեր տարածքները կվերադարձնենք։ Գեղարքնիկի մարզպետին մի օր մեկը տարել է ինչ-որ բանակցությունների ադրբեջանցիների հետ, կամ ինչ-որ մեկ իրան ձայն իրավունք տվել է, դե կարծիք հայտնի ու ինքն էլ ադրբեջանցիների կողմից պատասխան ստանա։ Դրանք քաղաքական հայտարարություններ են ժամանակավրեպ, որ իբր ժողովրդի վիճակը ծանրագույնի չհասցնեն։ Մերսի շատ, Աման ջան։